գոյությունը ընդհանրապես աուդիտորի հենց նրանովին քվեցին անկախ եւ ապահովի որակ։ Եթե սրանք լինեն հարցականի տակ, սա լինելու է հերթական ինչ-որ մի բան, որը նպատակին չի ծառայի։ Աուդիտորի ինստիտուտը Հայաստանում բավականին կայացած ինստիտուտ է եւ ես կուզենամ այդ կայացվածությունը գա նաեւ ազգային ժողովի։ Դուք ձեր այդ մտահոգության մեջ ունեք մեծ դաշնակիցներ եւ ազգային ժողովի մեր ազգային եւ վերահսկողություն եւ ֆինանսների նախարարություն։ Մասնավորապես վերահսկիչ պալատ։ Եվ եթե ուրիշ որևէ մեկը որևէ դիտարկում չի ուզում, այդ օրենքը դնեմ քվեարկության։ Քվեարկություն։ Անցա միաձայն։ Շնորհակալություն։